ընտրությունները Փաշինյանը չի հաղթել։ Իրենք էլ դա գիտեն, մենք էլ դա գիտենք, երևի ամբողջ աշխարհն էլ դա տեսնում է։ Դրանից ելնելով կարվեն քայլեր։ Եթե ինքը վստահ է, որ հաղթել է, մենք առաջարկում ենք լեգիտիմացնենք այս ամենը։ Գնանք ճիշտ ճանապարհով, Հայաստանը պետք է ունենա լեգիտիմ իշխանություն, որպեսզի երկիրը զարգացնենք։ Ոնց լեգիտիմացնենք, եթե գնանք երկրորդ տուր։ Այդքան մեծ տարբերությամբ ինչու պետք է համաձայնվի գնա երկրորդ փուլի։ Որ լավ նայեք, տարբերությունը մեծ չի։ Իսկ երկրորդի վրա ինչ հույսեր ունեք, պարոն Կարապետյան։ Երկրորդ փուլը ինչ հույսեր ունեք, որ հենց արդար պիտի անցկացվի։ Երկրորդ փուլը 100% հույսեր, չէ, երկրորդ փուլը հեշտ կլինի, որովհետև փոշիացնողները չեն լինելու, ինքը հիմա հնարավորություն չունեցավ ընտրվել ճիշտ ձևով։ Այսինքն, եթե ինքը վստահ է իր վրա, ուրեմն կգնանք երկրորդ փուլ։